Если я на нем, кем чтоб мам застала касан, волосует за замнет гайц на лю, то это студио и но на хакица, вот так вот фома дуэтл кавы. Ачки еду марцун тнай сод, кэжи туме марзело, эскэ сумем кэх димнор, мэ нас паро, эра нумем карото, байц лэцвац мэц хавато. Բացվում են օր էջ վերջին զանգով Ողջույն Վահե Ողջույն Յանա Ինչպես ես Ես կաշտում Լավ շնորհակալություն Վահե իսկ ինչու որոշեցիր հենց քո երգի քավար տարբերակը ներկայացնես հանդիսատեսին Քանի որ արդեն մոտենում եմ վերջին զանգը եւ բացի դա ես նկատել եմ որ մեր հանդիսատեսի կողմից սիրվել է այդ երգը այդ իսկ պատճառով որոշեցի որ ավելի ճիշտ կլինի ներկայացնել այդ երգը ավելի նորացված վիճակում Մի փոքր պատմիր երգիդ մասին։ Երգը գրվել է Էդգար Ալեքսանդրի կողմից, իմ եղբայր։ Խոսքերի հեղինակն է Գրիգոր Գյոգչյանը, երգը առաջին անգամ երգվել է իմ վերջին զանգին, երգը պատմում է դպրոցի մասին, դպրոցում ունեցած լավ հուշերի մասին, դպրոցական կյանքի մասին, եւ այդ երգը նվիրում է բոլոր շրջանավարտներին։ Ինչ կմաղթաս այս նախագծին։ Կմաղթեմ ամենակարևորը, որ որակել երաժշտություն մեջ հնչի եւ ունենա մեծ լսարան։ Շնորհակալություն քեզ Վահե հետաքրքրի զրույցի համար։ Իսկ մենք անցնենք հետախուզման։ Ամեն մարդ իր կյանքում ունի մի պատմություն որ կպահի իր ողջանքում հոգու, խորքում որ բերում է ինձ նորքան, նվիրում նոր գերազանք ամեն պա, բացվում է նոր էջ վերջին զանգով Վահե Ալեքսանյան, Վերջին զանգ Ամեն մարդ իր կյանքում ունի մի պատմություն որ կպահի իր ողջ կյանքում հոգու խորքում հիմա փոքրիչ հուզված վերհիշում եմ իմ անցած այն պատմությունն անվերանդած բայց այն որ մենում եմ ինձ նոր կյանք նվիրում նոր կերազանք ամեն պա Աչկերում արձունքն այսօր, կեզ ժպտում եմ ասելով, ոս գսում եմ կեղնիմ նոր, մնաս բարով, հերանում եմ կարոտով, բայց լծված մեծ հավատով, բացվում է նոր էջ վերջին զանգով, վերջին զանգով. Զղջում եմ ես, որ չեմ բերի եմ ետ Հեկետային օրեն ուրախ կապված կես էլ Հիշում եմ թե ինչպես, իմ գրկեցիր ես դու իսկ ես Սիրը հարված ժպտում է կես Բայց զանգ, որ բերում է ինձ նոր կար Նվիրում նոր գերազանք, ամեն պա Աչկերում արձունքն այսօր, կեզ ժպտում եմ ասելով, որ սկսում եմ կյանքին նոր, մնաս բարով, հեռանում եմ կարոտով, բայց լծված մեծ հավատով, բացվում է նոր էջ վերջին զանգով, աչկերում արձունքն այսօր, կեզ ժպտում եմ ասելով, Սկսում եմ կյանքի նոր մնաս բարով Հեռանում եմ կարոտով
Ես եմ Դիանան, մնացեք բարի, ես ձեզ խոստանում եմ, նորանոր հետաքրքիր հյուրեր, դուետո քավեր նախագծում։